բնակչության վրա սաղ օգտագործել են, որ գոնե մի հատ սենց փոքր կամ էլ ինչ որ հաղթանակի բանի բան ունենան իրանք, սենց անուն հանեն, բայց պետության ղեկավարները կամ ղեկավարը հաղթանակ պիտի ունենա մարտի դաշտում։ Պետության ղեկավարները պիտի ունենա հաղթանակ թշնամու դեմ։ Պետության ղեկավարը, դուք որ երկրում եք տեսել, որ պետության ղեկավարները ուրախանում են, որ իրենց պետության մեջ ժողովուրդը իրենց ձայն ա տվել կամ էլ ինչ որ բանը, մին ինչ որ տարածքում բան են, որ ասում ա, հաղթանակ են տարել։ Արա հաղթանակը գնացեք թուրքի դեմ արեք, գալիս են արդեն, գալիս են ձեզ կուլ տալու։ Հաղթանակը գնացեք թուրքի հետ այդ հաղթանակի մասին խոսեցեք։ Այդ հաղթանակների մասին խոսեցեք։ Այդ ինչքան եք պարտված ձեզ զգում, այդ ինչքան եք ձեզ սկսում դավաճան, որ ասում ա, ներկայացուցիչներ ձեզ։